Han ze vet arbe çeşmengi. Kim berne inç kuyes spes komo budanes spes hov. Hov hanes hov denes. Pavlik Vartanyan'ı 30 տարուց ավել ջաջուրի անտարապահն է։ Սկզբում հայրն էր հսկում անտարածածկ տարածքը, հետո պահպանության գործը հանձնեց որդուն։ Այս տարածքում անտառ հիմնվել է 50-ականներին։ Այդ ժամանակ հայր ու որդի միասին են ծարտ ընկել ու հոգացել խնամքի մասին։ Տարիների տքնաջան աշխատանքը Պավլիկին էլ ավելի սրտացավ է դարձրել։ Երեխայի 10 տարեկանից հորս էլ զինգնաց է գուկայք ֆերայ այդ ժամանակվանից։ 10 տարեկանից էլ շու, բայց հիմնականում Բանակից առաջ եղա, մի տարի գնացի բանակ եկա ու այն ժամանակվանից լշատ անտարապահ։ Տարիների հեռվից հիշում ու զուգահեռներ է տանում ժամանակների միջև, ասում է երկու անտարապահ էր հսկում ամբողջ տարածքը, խորհրդային ժամանակների խստությունն ուրիշ էր, անտարապահի կերպարը նույնպես, հագուստ, զենք ու շարժական միջոց է ունեցել անտարապահը, հիմա դրանցից ոչ մեկը չկա, ամեն օր 8 ժամ ոտքով ու անզեն աչքով հսկում են իրենց վաժին ընկած անտարածածկ տարածքը։ Առաջ թե ուրիշ էր այն ժամանակ, ասենք, բանվորություն շատ կար, աշխատողներ կին արմատներ կային, 30-40 բանվորներ ծառատում կենեին, մշակում կենեին, խոտ հարգեր կար, խոտ կհավաքեին, սերմեր կհավաքեին, ստեղին Ավկասյանի սերմեր կհավաքեին, կտանեն ուրիշ թե ծառատում կենեին։ Դեմ եղավ քանի տարի, այդպես ծառատում չկային, շիրակ գերեզմանոցի մոտ մի քանի տարի ծառատում կենենք։ 30-ից ավել ծառատեսակ կա ջաջուրի անտարպետությունում, 1470 հեկտար տարածքից 465 հեկտարն է անտարածածկ։ Մասսայական ծառատունք այստեղ մինչև 80-ականների վերջն է կատարվել, հիմա արդեն բնական աճ է տեղի ունենում։ Շիշկեքից ինքը կկար ագե սերմերը, ասենք մեր միլիոնադից 100-ատ, 10-ատ, 20-ատ, նայած որ ինչ ձևի կգնի հողի վրա ու կեստա բնական աճ։ Ֆինանսավորում չկա անտառների վերականգնման աշխատանքներ կատարելու համար։ Վերջին անգամ 2013-ին Վարդախբյուր համայնքում հնարավոր եղավ 13 հեկտարի վրա անտառ հիմնել։ Ֆինանսավորումից բացի տարածքների խնդիր էլ կա։ Եթե ֆինանսերնի կարելի ինչ որ օնակ համայնքի ղեկավարներ կան, Թավշուտի համայնքի ղեկավար, այս բան կարելի շեշտել, շնորհակալություն այներ, մարդը առաջարկեց նույնիսկ իր գումարներով ներգրավեց փաստաթղթեր ձևակերպես, որպեսզի համայնքից ինչ որ հողակտոր դա տրամադրի անդարտտեսությանը, կարգ փոխվի անդարային կարգի հողտարը, որպեսզի այնտեղ ծրագիր իրագործենք, հիմնադրենք անդարներ։ Կան համայնքի ղեկավարներ, որոնք որ պատրաստ են տրամադրել, ուղղակի այդ գործընթացը մի քիչ երկարում է։ Եղած 4100 հեկտար տարածքի կեսը օգտագործման ենթակա չէ, անտարտտեսության գործառույթը հիմա եղածը պահպանելն է։ Այս սեզոնին մեր ամենա հիմնական վախը, ամենահիմնական վախը էս հրդեհներն է, հսկողությունը կա, հրդեհների դեմ կպայքարենք, որ հանկարծ հասված չանի, ինչ որ հրդեհ բռնենք։ Այդ է մեր հիմնական աշխատանքը։ Ամռանը հրդեհ, ձմռանն ու մասնավորապես ամանորի նախորեին եղևնիների ապօրինի հատումներն են մտահոգիչ դառնում։ Վերահսկողությունն այդ շրջանում էլ ավելի է ուժեղացվում։ Տնորենն է վստահեցնում, ամեն ինչ անում են հնարավոր խնդիրներից խուսափելու համար։ Մեզ օգնում է երբ բնապահպանության տեսչությունը եւ ոստիկանությունը, կարողանում ենք այդ խնդիրները լուծել։ Անտառները մեր մարզում հավասարաչափ չեն բաշխված, անտառապահների թիվն են ավելացրել աշխատանքն արդյունավետ դարձնելու համար։ Օրինակ Ջաջուր անտարպետությունում 4 անտառապահ է աշխատում 60,000 դրամ աշխատավարձով։ Տարին բոլոր ճիշտ այսքան գումարով են մարտիկ հսկում, այսպես ասած, բաց պահեստը։ Անի Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։